Հայկական հեռուստաեթերի առաջին և միակ հաղորդաշարը, որն անդրադարձավ մեր հայ շոու բիզնեսի ամենից, ամենաիրադարձություններին տալով մեն ճշգրիտ և հավաստի պարզաբանումներ, ամենից ամենան է։ Ողջույն, դուք շարունակում եք դիտել ամենից ամենաժամանցային եթերը և այս պահին ձեր էկրաններին է ամենից ամենաաստղային շքերթը, որը վարում եմ ես, Լիաննա Տերմինասյանը։ Եվ նախքան մեր այսօրվա հիմնական ամանակարգին անցնել, ուզում եմ ծանոթացնել ձեզ, թե որ աստղերն այս անգամ ընդգրկվեցին մեր օվենախ օրագրի շրջանակներում։ Այս շաբաթով նախորագրի շրջանակներում հայտնվեցին Հովհաննես Բաբախանյանը, Սամվել Գրիգորյանը և Վահագն Միրաքյանը։ Ուշակելու են նրանք արդյոք ով է նախորագրի այսօրվա հերոսին բացահայտվելու է քիչ անց։ Հետևեք եթերին։ Ով է նախորագրին, մենք դեռ այսօր կանդրադառնանք, թե իսկ այժմ հայտարարում եմ մեր այսօրվա հիմնական անվանակարգը. ամենից ամենաաստղային նորածիններ։ Կարելի ասել, որ բոլորեցինք 2019 թվականը և մեզանից յուրաքանչյուրը փորձում է ամփոփել, թե ինչ տեղի ունեցավ տարվա ընթացքում։ Ամենից ամենան էլ ունի բարի ավանդույթ և տարվա տարեմուտին մենք փորձում ենք հասկանալ, թե ինչ կարևոր իրադարձություններ են տեղի ունեցել մեր հայկական շոու բիզնեսում, իսկ որոնք են դրանք, դե իհարկե աստղային հարսանիքները և նորածինների ծնունդը։ Եվ այսօր մենք անդրադառնում ենք 2019 թվականին լույս աշխարհ եկած աստղային բալիկներին։ Միանգամից նշեմ, որ 2019 թվականին նրանք շատ էին, և անդրադառնալ նրանց բոլորին մեր եթերային ժամանակը չէր բավականացնի։ Ահա թե ինչու մենք որոշեցինք մի մասին անդրադառնալ, իսկ մյուս նորածիններին և իրենց աստղային ծնողներին նախ շնորհավորել այս գեղեցիկ առիթի կապակցությամբ, և խոստանալ, որ մոտակա եթերների շրջանակներում ինչ-որ մի հարմար առիթով անպայման կանդրադառնանք։ Դե իսկ այժմ անցնում ենք մեր այսօրվա աստղային նորածիններին, հետաքրքիր բացահայտումներ և անկեղծ խոստովանություններ դիտում ենք հենց այս պահին։ Արևիկ Արմենի Հակոբյան ծնվել է 2019 թվականի սեպտեմբերի 10-ին, քաշը 2 կիլոգրամ 800 գրամ, հասակը 47 սանտիմետր։ Հարսանիքից հետո դե բնականաբար սպասում էինք առաջին երեխային, նենց բան չեմ ունեցել, որ չէ, ճահել ենք, փոքր ենք, մի քիչ վայել ենք, երիտասարդությունը բան չէ։ Արմենին դեռ ամենասկզբից չեմ հայտնել, միչև հաստատ չեմ իմացել, այնուհետև անակնկալ կերպով եմ նրան հայտնել։ Գիշերվա ուշամին մի հատ այնպես խնջույքի պես մի բան կազմակերպվեց, ու դրանից հետո սկսեցինք սպասել։ Вообщем, пап, у нас в Индии для вас имеется новость. Մեր դերևինը ամբողջ ճղության ընթացքում շատ է խոսել աղջկա հետ։ Ասել էին, որ պետքա դասական երաժշտություն լսես, շատ թանգարաններ, ու փորձում էինք հենց այդ ամեն ինչը պահենք, տենց կարողան ընթացքում խոսա երեխայի հետ, ասեի, ոնց այս երաժշտությունը, լավնա, դուրդ գալիս է, բան։ Անունը ի սկզբանե որոշված էր դնել Արևիկ, Արմենի մայրիկի անվան հետ կապված։ Անին հիվանդանոց տանելու նախորդ օրը մենք տենց ծնունդի մեջ էինք, շատ լավ քեֆ արեցինք։ Հաջորդ օրը սովորականի պես ուղակի գնացել էինք Անիենց տուն, մի քիչ Անին զգացի, որ խառն է։ Վերջը բժիշկի հետ խոսած, բա հենց հիմա պետք է բերեք հիվանդանոց։ Гарри, быстрее! Да-да-да-да-да-да! Ты знаешь, я никак не могу найти ключи, я должна их найти! О, ура! Ты посмотри, нашлись! А, ты взяла свои права, милая! Ты не забыла свои права, потому что у меня нет своих прав! Գնացինք հիվանդանոց, բարձրացանք բժշկի մոտ, հետազոտություն անցավ, բա լավ կլինի, որ Անին մնա այսօր։ Այդպես զգացի, որ ես արդեն հայր եմ դառնում։ Հաջորդ օրը լույսը բացվեց, ես արդեն հիվանդանոցում էի։ Մեկ եկան, ասացին, որ վսյո, ամեն ինչ նորմալ է, բարեհաջող անցել է, բայց հիմա չեն կարա բարձրացնենք, մի ժամ, երկու ժամից նոր կբերենք վեր։ Սպասեցի, երեխուն բերեցի։ Առաջին անգամ, երբ Արմենը տեսավ, շատ լուր էր, երևի թե չէր հասկանում, ինչ է կատարվում։ Դե բերեցին, հիմա սա խոսում են, վայ, մեռնեմ ջանիդ, ես չգիտեմ ինչ ասեմ, բախնեմ, կպնեմ, մի խոսքով, ես էս երեխուն կպա դուրս գրման օրը։ Ты мамочке не говори, но я сделал самую умную вещь в жизни, потому что у нас есть ты. Разве не здорово? Հիվանդանոցում հիմնականում շորիկներ չէին հագցնում, դե փոքրիկ է, շատ էր լացում, իրեն այդքան փոխելուց անթաց լացում էր, բայց դուրս գրման օրը հագցրեցինք շորիկը, միանգամից ձայնը կտրեց, երևի թե դուր եկավ իրան այդ
Շորիկը։ Ծնվելու պահից արդեն մոտ 3 ամիս է, ու այս ամիսների ընթացքում մատերիս վրա կարամ հաշվեմ, որ ես այս երեխուցենից գիշերը չեմ քնել կամ արթնացել եմ։ Ինչը չեմ կարող ասել Աննի մասին, մեկա որ արթնանամ էլ ես ոչ մի բան չեմ կարող անեմ։ Դրա համար ավելովա չարթնանամ, գոնե ես հանգիստ քնեմ։ Արմենը շատ տեսնում էի, որ ցանկությունը նրա մեջ շատ է, բայց սկզբից վախենում էր եւ միշտ նմա էլ այդքան չի գրկում, ինչպես նաեւ խնամքի հարցում շատ չի խառնվում։ Ինձ հիմնականում օգնում է նրա մայրիկը։ Երեխուն նկարում եմ շատ, որ տենց հետո նայեմ, որովհետեւ կարող է տենց ամբողջ օր լինի, առավոտից գիշեր չտենա, տենց գոնե նկարները նայեմ։ Անդրադառնալով ռուսական շոու բիզնեսի աշխային նորածիններին, որոնք ծնվել են 2019 թվականին, ուզեմ նշատակել հայտնի ռուսական դերասանուհի Մարիա Պարոշինայի անունը, որը հանրությանը հայտնի դարձավ «Բրիգադա» աղմկալույց ֆիլմում Տամարայի դերակատարումից հետո։ Եվ այսպես 2019 թվականի հունվարի 11-ին հայտնի դերասանուհի Մարիա Պարոշինան 45 տարեկանում ունեցավ իր 5-րդ զավակին։ Հղիության մասին լուրերը տարածվեցին դեռ 2018 թվականի օգոստոսին, իսկ մի քանի շաբաթ անց լրատվամիջոցները հայտնեցին, որ Մարիա Պարոշինան ամուսնալուծվել է։ Իր արդեն նախկին ամուսնու հետ Մարիա Պարոշինան ապրել է 17 տարի, իսկ նորածինը հույս աշխարհ է եկել նոր ընտրյալից։ Բանն այն է, որ լրատվամիջոցներում լուրեր պտտվեցին, որ այս փոքրիկի հայրը հայտի դերասան Յարոսլավ Բոյկոնը։ Սակայն Մարիա Պարոշինան միանգամից կտրուկ ժխտեց այդ լուրը, միայն ասել, որ այդ երեխան իր սիրելի տղամարդուց է, սակայն ոչ լուսանկար և ոչ էլ անուն չհրապարակեց։ Հիշեցնեմ, որ Մարիա Պարոշինան ունի 4 աղջիկ, առաջինը Պալինան ունի աշխարհը եկել նրա առաջին ամուսնուց Գոշա Պուցենկոից, իսկ 3 աղջիկները ուս աշխարհ եկան նրա երկրորդ ամուսնուց Իլիա Դրեմնևի։ Թե ով է նորածին որդու հայրը, դեռևս մնում է հանրության համար անհայտ։ Դες ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Գրիշա Անդրանիկի Հարությունյան ծնվել է 2019 թվականի մարտի 12-ին։ Քաշը 3 կիլոգրամ 160 գրամ, հասակը 50 սանտիմետր։ Պետք է գնայինք հանգստանալու։ Սկսեցի ինչ-որ բաց գալ ու չէի մտածում, որ կարող է եւ հղի լինեմ։ Ուտեցի իմանում եմ, որ հղի եմ։ Շոկի մեջ էին։ Я беременна. Чем? Любовью? Ребёнком. Ինչ է շատ ուզում տղա լինի, որովհետև եղբայրս է 3 երեխա ունի, 3-ն աղջիկ, ես ունեմ մի երեխա, փաստորեն էլ են աղջիկ։ Չէ, ու ծնվեց էս գիժը։ Անունը պապայի անունը դրեցինք, նույն պապայի անուն ազգանուն եւ հայրանուննա, Հարությունյան Գրիշա Անդրանիկի է։ Որ ես տեսա իմ աղբորը առաջին անգամ, ես ինձ նմանացրեցի, ուզեցի իրան պատչել, բայց նա փոքր էր եւ չի կարելի պատչել։ Չէի պատկերացնում Էլենից բացի, էլի ինչ-որ մեր տանը մեկը լինի, որ կարողանամ սիրեմ իրա։ Ես շուտ եմ դասես անում, որ եղբորս հետ խաղամ։ Գերիշտիա, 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 ինքը մերի նման հոգատարա ու պահումա։ Եվ մայրիկս օինակ գործեր անում, կամ տատիկս, եղբորս խաղացնում եմ, ուրախացնում եմ։ Ուտացնում ա, զբաղացնում ա, ուրախացնում ա, չէ՞, օպրես։ Ինձ ինքը իր համառությունը ունի։ Էլենի 7 տարեկանն էր, գնացինք մանկական սրճարան։ Ինքը չմասնակցեց Էլենի ծնունդին, ինքը չի սիրում շատ աղմուկ։ Իսկ այսօրից հետ եղավ հիմնական, եկավ մի ժամ անգամ, որ ինքը մնաց, որ ինքն էլ գոնե ներկա լիներ ու գնաց տուն։ Բնավորությունով շատ հանգիստ երեխա է, մեծ մարդու նման է, որ ասում են թութութու, սենց անեմ նա։ Մեծ մարդու նման քնում է գիշերները, առավոտները արթնանում է նորմալ, արթնանալուց հետո չի լացի։ Իրա քնի ժամին ինքը պետք է քնի։ Եթե չքնեց, վсё։ Ինքը ունի մի սովորություն, ինքը քնելուց միշտ սենց է քնում, ձեռքերով փակում իր դեմքը ու քնում է։ Սովորությունը հետևելն է, միշտ ճպտում է, միշտ։ Այսօր ոնց օրը չի ճպտացել, բայց հեսա Գրիշա գրասը պապա շատ մունտեր է նայում, երաշտությունա սիրում։ Լեդի Կաբուլետին է շատ սիրում, դրատակա շատ պարում։
Ես որ հիշում եմ մեր փոքր ժամանակ, ես ու մերին իրիկունները քնածնելուց դնում էինք աջալի մեջ, պտտում շարժում էինք ժամերով, որ քնի։ Էլենը ահավոր էր, մեզ տանջել է Էլենը։ Գրիշան արտնանում է, մենք չգիտենք, որ երեխան արտնացել է, ձայն չի հանում, իր համար խաղում է, մինչև մտնես սենյակ, տեսնես, որ ինքը արտնացել է։ Տասմո երևի շատ է գործը, շատ է զբաղվածությունը փորձում, մեզ չխանգարի։ Հենա խոսամ երկու բան, նկարում ապերը։ Ես շատ եմ ուզում, որ դառնա մի տարեկան և կարողանա խոսալ և քայլել և իջնել բակ։ Շարունակելով ռուսական շոու բիզնեսի ամենից ամենաաստղային նորածինների թեման, կուզեմ հիշատակել նաև Կոնստանտին Խավենսկուն և իր երկրորդ աղջնակի մասին։ 2019 թվականին փետրվարի 1-ին լույսաշխարհ եկավ Կոնստանտին Խավենսկուն և իր կնոջ, երկրորդ կնոջ, դերասանուհի Օլգա Լիտվինովայի երկրորդ աղջիկը։ Թե ինչպես նրանք կնքեցին իրենց աղջկա անունը, դեռևս հանրությանը չեն հայտարարում, հայտնի է միայն իրենց առաջին աղջկա անունը Ալեքսանդրա։ Հարկ է նշել, որ Կոնստանտին Խավենսկին առհասարակ իր անձնական կյանքը չի սիրում հանրայնացնել և այն բոլոր տեղեկությունները, որոնք իրենց անձնական կյանքից հայտնի են դառնում հասարակությանը, այդ ամենով հիսվում է իր ինստագրամյան բլոգում իր կինը, Կոնստանտին Խավենսկու կինը, Օլգա։ Այսպես երկրորդ աղջնակի լույսաշխարհ գալու մասին էլ հանրությունը իմացավ Օլգա Լիտվինովայի ինստագրամյան բլոգից, նա տեղադրեց լուսանկար, որի վրա պատկերված էր աղջնակի թաթիկ։ Իսկ մի քանի ամիս անց նա տեղադրեց իր ինստագրամյան բլոգում ստորի բաժնում մի լուսանկար, որտեղ պատկերված էին Կոնստանտին Խավենսկին և իրենց երկու աղջիկները։ Չնայած աղջիկների դեմքը չէր երևում այդ լուսանկարի վրա։ Հիշեցնեմ, որ Կոնստանտին Խավենսկին ունի նաև մեկ որդի առաջին կնոջից, 11 ամյա Իվանը մոր մահից հետո դասերակվում է տատիկի կողմից և ներկապահին նրանք բնակվում են Բարսելոնա։ Դες ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Ժիրայր Ալեքս Արամի Շամիլյան ծնվել է 2019 թվականի հոկտեմբերի 2-ին, քաշը 3 կիլոգրամ 160 գրամ, հասակը 51 սանտիմետր։ Առաջին էխոյի պատասխանը կար արդեն, որ փոքրիկ է լինելու։ А вот тут серединки эмбрион. Видите вот это трепетание, знаете, что это? Да, это его сердце бьётся. Թուղթը տվել եմ Արամին, ասում Արամ, կարթա մի հատ։ Ճիշտ ասած, սկզբից շատ վատ բան մտքովս անցավ, շատ տխուր դեմքով կանգնած էին մայր ու աղջիկ, նայում էին իմ երեսին։ Ասում նորից կարթա մի հատ, կարթումը նորից չի հասկանում, Արամ պապա ես դառնալու։ Я буду папой. Будешь. Но этому ребёнку супер папа нужен. Ты можешь на меня положиться. Можешь на меня положи. Անունի սկզբանը որոշել ենք, Արամի հայրիկի անունը պետք է լիներ, Ժիրայր։ Ժիրայր պապիկի անունն էլ դրել է իր պապիկը, ով եղել է Ֆիդային, կռվել է։ Երկրորդ անունը Ալեքս է, Ալեքս Ալեքսան Քերուս անունն է։ Ղարաբաղի պատերազմից հետո միշտ ծառայազմից զինվորական է եղել, ինքը չի սիրում, որ իր մասին տենց են ասում, հերոս։ Հայրս էլ իր բնակավարում հերոս։ Ես շատ եմ ուզում, որ մեր երեխան նմանվի այն մարդկանց, ում անունը կրում է։ Посмотри на его носик. И его чудесные губки. И он такой умный. Ты видишь, он такой умный. Երեխան ծնվեց, մի տատիկն ու պապիկը միացյալ նահանգներում էին, ես զանգեցի պապիկին, ամսի 1-ին պապիկի ծնունդն է, հոկտեմբերի 1-ին, ասի, քանի որ ձեր մոտ դեռ Ամերիկայում հլա ամսի 1-ն է, ուրեմն քո նվերը հենց քո ծննդյան օրը տեղ հասավ։ Когда тебя рожали, я не присутствовал при родах. Тогда это было не принято. Да, может, оно и к лучшему. Երբ ես արդեն նարկոզից դուրս եկա եւ պատրաստ էի երեխային ընդունելու, բերեցին ինձ նրա մոտ, ասացին՝ «Վերցրու դե կերակրի միանգամից», ասում կարելի է գրկել երեխային։ Միած գրկեմ, սիրեմ, միած զգամ այդ ամենը։ Белочка, поздоровайся с малышом Тео. Поздоровайся с мамой. Скажи маме привет. Շատ դժվար էր ինձ համար, քանի որ մայրս կողքս չէր առողջական խնդիրների պատճառով, իսկ այսօր մայրիկը Հայաստանում չէ առհասարակ, ամբողջ բեռը մնացել էր իմ ուսերին, բացարձակ տեղյակ չէի ոչինչից, ինձ օգնության հասավ ինտերնետը։ Մեկ-մեկ նարնջի հասցնում, ինչ որ գործ անում, ընթացքում երեխան զարթնում է, պետք է երեխուն կերակրել, ես արհեստական կաթը սարկում եմ, խառնում եմ, երեխուն կերակրում եմ, գնացնում եմ։
Քանի որ մենք ունենք տանը փոքրիկ շունիկ եւ նրան շատ ենք սիրում, մի փոքրիկ մտավախություն ունեի, որ չի ընդունի շունիկը երեխային կամ կխանդի։ Հիվանդանոցից դուրս գրվելուց առաջ Արամին խնդրեցի երեխայի դոշլուկներից մեկը բերի տուն, նա հոտոտի մի հատ, թե որ երեխային բերենք, որ նա չհարցակվի ուղղակի երեխայի վրա։ Անթատ հոտոտում էր, անթատ սիրում էր, ու հետաքրքիր մի բան ասեմ, երեխան երբ օրորոցի մեջ է, քնած է եւ միամիտ արթնանում է, Լոլան մեծ հիստերիկայի մեջ է ընկնում։ Մեզ էլ է տեղյակ պահում, որ երեխան արթնացել է, եկեք ձեր երեխային տեր կանգնեք։ Ինքը շատ հանգիստ երեխա է, երբ որ ասում են տակը չոր է ու փորիկը կուշտ, հասկացնում է, երբ ասոված, երբ պետք է տակ դիրը փոխվի, ու շատ մաքրասեր է։ Բարեբախտաբար շուտ ադապտացվեցի այս նոր կյանքին, նոր պաշտոնին եւ հիմա Փարքասո արդեն աշխատում եմ։ Իհարկե ամուսինը շատ է ինձ օգնում, եթե նա չլիներ, չգիտեմ ուղղակի ինչ պետք է անեի միայնակ։ 2019 թվականի փետրվարի 5-ին Մայամի քաղաքում լույս աշխարհ եկավ 35-ամյա հայտնի մոդել Վիկտորիա Լապիրովայի առաջնեկը՝ Որդի։ Ուշագրավն այն է, որ երեխայի ծնունդից մի քանի ամիս առաջ Վիկտորիա Լապիրովան հրապարակեց, հայտարարեց, թե ով է Որդու հայրը։ Եվ այդ հայտարարությունից հետո միանգամից սկսեցին քննադատություններ Վիկտորիա Լապիրովայի հասցեին։ Բանն այն է, որ երեխայի հայրը Ռուսաստանում հայտնի ազդեցիկ բիզնեսմեն, ռուսական խոշորագույն շինարարական հոլդինգներից մեկի նախկին փոխնախագահ Իգոր Բուլատովն է։ Բանն այն է, որ Իգոր Բուլատովը հանդիսանում էր Լապիրովայի ամենամտերիմ ընկերուհիներից մեկի, Տատա Կարապետյանի ամուսինը, և ասում են, որ այդ պահին, երբ Լապիրովայի մոտ սկսվեց իրավեպ Իգոր Բուլատովի հետ, Տատան սպասում էր իրենց երկրորդ բալիկին։ Համաձայնում եք, որ բավականին ստոր և տհաճ պատմությունը, անգամ Վիկտորիա Լապիրովայի նախկին բոյֆրենդը, հայտնի երգիչ Նիկոլայ Բասկովը, չկարողացավ զսպել իր վրդովմունքը, ասելով, որ չի կարողանում հասկանալ տղամարդուն ինչը կարող էր ստիպել դիմել նման քայլի։ Քայլ, որի արդյունքում միանգամից զրկվում ես կնոջից, աներոջ կողմից հիմնած հոլդինգում բավականին ազդեցիկ պաշտոնից և հասարակության մեջ ունեցած բարի անունից։ Ինչևէ, փաստը մնում է փաստ, իսկ Լապիրովան այդ ամենը մեկնաբանում է այնպես, որ նրա սիրավեպը Բուլատովի հետ սկսվեց, արդեն երբ նա ամուսնալուծվել էր, և հիշեցնեմ, որ Վիկտորիա Լապիրովան ունեցել է բավականին ինտրիգային պատմություններ, սիրավեպեր մի շարք հայտնի տղամարդկանց հետ, որոնց թվում էին նաև հայտնի ռուսական երգիչ Վլադ Տապալ, ինչպես նաև մեր հայտնի ֆուտբոլիստ Էլիկ Մխիթարյանը։ Իսկ ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Ռաֆայել Մովսեսի Սարգսյան ծնվել է 2019 թվականի ապրիլի 12-ին, քաշը 3 կիլոգրամ 650 գրամ, հասակը 54 սանտիմետր։ Երբ որ իմացա հղի եմ, սկսեց անբնական պանիկա ու սկսեցի միանգամից մտածել ամուսնուս ոնց հայտնեմ ու համել պետք է նենց անեի նկարեի անպայման, որ հետո նայեինք, հիշեինք։ Վազեցի խանութ Newborn Body Ara, կախեցի ամուսնուս դարակում զգեստների։ Առաջադրանք տվեց, գնա տես վերնաշապիկները հարթուկած, որը հարթուկը չի նա, ես սովորականի պես նայում եմ, ուշադրություն չեմ դարձնում այն կարևոր բանին, որին որ պետքա դարձնեմ։ Ես նայում եմ վրաս, մեր ով ասեց, ինչ իմացար, գնաց սենյակի։ Но, постой, как это случилось? Ветром надуло, забыла форточку закрыть. Միրոպե, հայր, ինչա պետք անել, պետք է շուտ տուն գալ, հա, պետք է ջղայնել, ասես չգիտեմ, անիմաստ բաներ էր սկսում գալի մտքից։ Մի քանի րոպե անց հետ եկավ, արդեն հասկացած երևի թե, բայց այդ իմ վիդեոն տենց այդքան էլ իմ ուզածը չստացվեց։ В таком случае, раз ты в положении, ребёнок нормальный, и ты его сохранишь, я скоро стану папой. Ура, чудеса дедукции. Ну, առաջին հանդիպումը շատ էմոցիոնալ ստացվեց, երբ որ ես երեխային տեսա Թերեզին, այդ ամեն ինչը, այդ էմոցիաները ասես խառնվեցին իրար, դարձան արցունքներ ու չես հասկանում որտեղ ես ու ինչ է կատարվում քո հետ։ Я стала отцом. Обрежьте пуповину. Չնայած շատ հանգիստ երեխա է, գիշերները թողնում է քնեն, թութութու։ Ցերեկները հանգիստ է, դուրս են գալիս զբոսնում ենք։ Տանոտ անձանց բոլորին ժպտում է, բոլորի մոտ մնում է ու հուսամ հումորով կլինի, որովհետև ինչ անում ենք, միշտ ծիծաղում։
կրթության առումով ծանր բեռը վստահվել է մայրիկին, այո, հիմիկվանից սկսած մուլտֆիլմեր է դիտում, հենց ֆրանսերեն լեզվով, չնայած որ չգիտեմ ինչի է ֆրանսերեն լեզվով դիտում, մայրին ինձ թվում է դրա կպատասխանի։ Ամբողջ օրը երգում է։ Երբ որ մենք մարտաշատ տեղերում ենք, մարտիկ մտածում են ինքևի լացում է կամ տնջղայնացած է, բայց այդտենց ուրախությունն է իր արտահայտում։ Երբ որ ոգևորվում է, սկսում է երգել, կատվի ձայնանում։ Ինչ ես խոսում։ Ինչ ես խոսում։ Մուլտֆիլմերից բացի սեր հակում կա դեպի գրքերը, առաջին գիրքը իր մոտ որ եղավ, թզուկի երազանք այդպիսի գիրք կար ու թզուկի երգը կար, այդ հենց գրքին հարմարեցված աուդիո տարբերակով, իմ մանկության տարիների սիրելի երգն է եղել ու ինքը հիմա էլ մեծ սիրով լսում է այդ երգը, թերթում է գրքի էջերը, ճիշտ է չհասկանալով, հիմա պատկերներն է ուսումը սիրում ու էլի գրքեր ունի, որոնք սիրում է, ուղղակի այդ գրքերի ճակատագիրը այդքան էլ լավ չստացվեց, որովհետև հիմա սկսել է ուտել այդ գրքերը։ Ռաֆ, ինչ ես ուտելու հիմա դու։ Չորչի մեխանիզմը տենց ինքը դեռ լավ չի հասկան, դնում ենք այդ հատուկ գորգերին, սկսում է լողալ, իր պրադեդը լողորդ է, երևի տենց գեներով անցել է։ Երբ հենց տեսնում է ինձ, դառնում է իր մոտ արդեն ուրիշ աշխարհ, շատ դեպքերում լինում է Թերեզը ինձ բան է խնդրում այդ պահին կամ ինչ-որ տեղ պետք է զանգեմ, կամ մոռանում եմ ուղղակի ամեն ինչ ու սկսում ենք իր հետ խաղալ մեր հորինած խաղերը ու շփվում ենք իր հետ մեր հորինած լեզվով։ Սա մլյոցիկ։ թվականի մայիսի 6-ին լույս աշխարհ եկավ նաև բրիտանական արքայա Զնհարի և իր կնոջ աֆրոամերիկյան ծագում ունեցող հայտնի դերասանուհի Մեգան Մարկլի առաջնեկը։ Այս ուրախալի լուրի մասին բրիտանական թագավորական զույգը հայտնեց հանրությանը իր ինստագրամյան պաշտոնական կայքի միջոցով։ Ծնվել է մեր բալիկը 3 կիլոգրամ 600 գրամ քաշով, մայրը և երեխան շատ լավ են իրենց գում։ Մոտավորապես նման բովանդակությամբ գրառման միջոցով թագավորական զույգի առաջնեկի լույս աշխարհ գալու մասին տեղեկացան իրենց հետևորդները։ Ուշագրավն այն է, որ Հարի Արքայազնը որոշել էր ներկա լինել, երբ իր կինը ծննդաբերելու էր, այդ պատասխանատու պահին նա ցանկանում էր լինել իր սիրելի կնոջ կողքին, ու այդպես էլ եղավ։ Փոքրիկի ծնունդից հետո թագավորական այս զույգը շնորհակալություն հայտնեց բոլոր այն մարդկանց, ովքեր եղան իրենց կողքին աջակցության համար, և հայտարարեց փոքրիկի ամբողջական անունը. Հարչի Հարիսոն Մոնտվերֆեն Վինզոր։ Իդեպ տեղեկացնեմ, որ փոքրիկը հանդիսանում է բրիտանական թագուհու Ելիզավետայի 8-րդ ծոռը և զբաղեցնում է 7-րդ տեղը բրիտանական գահին հասնելու հերթում։ Իսկ ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Ջուլիանա Սահակի Ավետյան ծնվել է 2019 թվականի օգոստոսի 27-ին, քաշը 3 կիլոգրամ 500 գրամ, հասակը 51 սանտիմետր։ Շատ անակնկալ ձևով իմացա, որ բալիկ եմ սպասում, ճիշտն ասած, ու մտածեցի, որ պապային կարելի անակնկալ անել։ Մեծ տուփ վերցրեցի ու փոքրիկ փապուչներ գնեցի, դրեցի տուփի մեջ։ Աշխատանքից եկա տուն, տեսա մահճակալի գլխին մեր տուփ հդրած, Սաթենն ասացել է բաց է տուփը, բացեցի, երեխա ուտենց փափուկ կոշիկներ։ Սկզբում չհասկացավ, ասաց, որ շատ սիրուն փոքր բալիկի կոշիկները, ու հետո դրեց տուփի մեջ, որ փակի, ասում է, ճիշտ եմ հասկացել, ես պապա եմ դառնալու։ Մի քանի անգամ հետազոտություններն ասին, որ տղա եք ունենալու։ Ու մենք շատ երկար ժամանակ գիտենք, որ ինքը տղա է, չնայած որ դեռ հագուստ ու ոչ մի բան չենք առել, որովհետև ինչ-որ զգացողություն կար, որ աղջիկ է։ Իմ պապայի երազանքը կատարվեց, ծնվեց պապայի աղջիկը։ Առաջին անգամ Ջուլիանային երբ տեսա ծնարանում, ոնց որ ես ինձ փոքրացնեին, պարկաստեին։ Ասեցի, վայ մամա ջան, Սահակը։ Ես տենց իմ կյանքում տենց բան չէի տեսել, որ նորածին բալիկ այդքան մազ ունենա գլխին։ Հանեք մի հատ մազերը տինը, բոլ։ Հա՞։
Լիբերանը տոմա տենակ ու մազիրը, սենց անեն, որ տենան ինչքան մազում ես դու։ Ինքը սիրում է, երբ որ Արթունը պարտադիր լինի մեկը իր կողքը, որ անընդհատ իրան խոսացնի։ Որ ես երգում եմ իր համար, ինքը տենց շատ ուշադիր լսում է ինձ, հենց տեմբրալնի ձայնս մի քիչ բարձրացնում եմ, ցույց աչքերս ինձ չռումա վրա, հասկացնում է, որ մի գորա մեղ երկի մեջ։ Գրքիր, ամուր, ամուր, ինձ հայրական օժնանքը տուր։ Ինքը գրկել չի սիրում, ինքը երբ որ կշտացած է լինում, ինքը պետք է պարկի, իր համար միացնում ենք հատուկ ձայներ, ինքը իրան իր թաթիկներով տրորվելով ինքը իրան քնածնում է, ու ամենակարևոր բաներից մեկը, որ ինքը արդեն օգտվում է, ինքը լողի է հաճախում արդեն։ Համարվում այն բալիկներից, որ իրոք ծնվել է ինքը երաժշտական ընտանիքում, համ իմ ազգուտակն բոլորը երաժիշտ, համ ջան, տես արդեն ձայնավարժություններ է անում։ Ջան, ջան, իմ հալա, ամեն ինչ քեզ հալալա։ Գիտեմ, որ հոգիս անգիր գիտես, ու միշտ է լինելու այդպես։ Ես ու ամուսինս, ճիշտ ասած, արդեն մեկ ամիս մասնակցում ենք բոլոր առիթներին, որ մեզ հրավիրել են։ Ինքն էլ մեր հետ է բնականաբար գալիս, հանգիստ բալիկա, որ կարողանում ենք մեր հետ մանտալ։ Ես իրան այնքան շնորհակալ եմ, որովհետև հանձինս իր շատ ուրիշ տեսակ բաներ եմ ներսում բացահայտել։ Շնորհակալ եմ Արսուն, որ նման բալիկ ունեցա ես, նման բալիկ պարգևեց ինձ։ Ամենից ամենաշարունակում էր եթեր, և բոլոր նրանք, ովքեր հենց այս պահին միացանում ես, ուզում տեղեկացնել, որ այսօր մենք խոսում ենք ամենից ամենաազգային նորածինների մասին։ Շատ հետաքրքիր բացահայտումն է, դուք արդեն բաց եք թողել, սակայն ոչ պակաս հետաքրքիր մանրամասներ սպասում են մեզ առջևում, մնացեք մեզ հետ։ Վարդան Հրաչի Բաբախանյան ծնվել է 2019 թվականի փետրվարի 22-ին, քաշը 3 կիլոգրամ, հասակը 49 սանտիմետր։ Մի փոքր ջերմեցի, սկսեցի չգնալ գործի, մամաս եկավ, ասեց, կարող է ինչ-որ մի բան կա, ասեցի, չէ, մա ոչ մի բան չկա, դե որոշել էի բոլորից գաղտնի պահեի, մինչև որ բալիկի սեռը կիմանայից, ոնց որ մամայի սիրտը վկա էր էլի ինչ-որ մի բան, դե ես շատ կոկի քղի եմ եղել, հորիկս 6 ամսական նոր սկսել է իրան զգացնել տալ էլի, դրա համար հեշտությամբ էի թաքցնում։ Դու беременна, так? Что? Ну ты килограмма 3 прибавила, а причина у тебя в животе. Իմ ամուսինը ուզում էր, որ աղջիկ լինի, բայց ես ոչ թե ուզում էի տղա, այլ ես գիտեի, որ չգիտեմ ոնց, այն որ ասում են մամայի սիրտը վկայում է, թե զգում է։ Ես նորմալ է։ Մի խոսքով գնացի եղով, որ բալիկի սերը իմանանք, ասեց, Հրաչուկ, ինչ ես ուզում ունենաս, ասեցի, ճիշտ ասած, մեկա ինչ կլինի, կարևոր առողջ բալիկ լինի, բայց մի տեսակ զգում եմ, որ տղայ է լինելու, ու բժիշկս երկու վարկյան լրությունից հետո նայեց ինձ, ասեց, դե ես ոնց կարայի քո ուզածը չանեի, Հրաչուկ ջան, տղայ է քո մոտ։ 24 недели. Առաջինը իմացա աղբերս, ամուսինս զանգեց, ասեց, ուզում ես քերի դառնաս, ասեց, ոնց չեմ ուզում։ 4 ամսականներ նոր արդեն բոլորը ոնց որ իմացան, որ ես հղի եմ, ինձ հետ իհարկե բոլորը կռվեցին, նեղացան, բայց դե արդյունքում ծնվել է Վարդանը, Բաբախանյան, հա Վարդան։ Դրամաբանական էր, որ սպասված բալիկը այն էլ տղա, պետք է պատվով գրեր իր հորական կողմից պապիկի անունը, Վարդան։ Կամերային թատրոնի դերասանուհի Հրաչուհի Ամիրյանը, ում համար իր մասնագիտությունը կյանքի կարևոր տարերից մեկն էր, բալիկի ծնունդից հետո հասկացավ մի պարզ ճշմարտություն, որ կյանքում կատարյալ երջանկությունը մայրությունն է։ Երբ որ Վարդանը ծնվեց, որ հարցնում են, ինչ ես զգացել, այդ ժամանակ ոնց որ ամբողջ աշխարհը մի պահ կանգ առավ ու սկսեց իր շուրջ պտտվել։ Թեև Վարդանը դեռ շատ փոքր է, սակայն ունի բնավորության որոշակի գծեր, որոնք արդեն հասցրել են ձևավորվել։
Վարդանը ի սկզբանե եղել է շատ հանգիստ երեխա, անիմաստ լացել, նվնվալ չի ունեցել, բայց եղել է շատ ակտիվ մինչ օրս։ Ինքը շատ շուտ ձանձրանում է, մի խաղալիքով խաղում է, մի 3 րոպե։ Խաղալիքը իրան ձանձրացնում է, պետք է անընդհատ հարմացնել խաղալիքները։ Նայում է մուլտիկներ շատ մեծ սիրով ու փոքր հասակից։ Ինչ ես լոցում։ Հիմա ատամիկները համ դրամարա էլի, ասես նվնվում։ Մի հատ ատամիկ ունի, մենք պատրաստվում ենք ատամ հատիկի արդեն։ Ուջու ժամանակ ես իրան շատ ձերքով որորելով էի քնացնում, հիմա հրաժարվել է, արդեն մեծացել է, էլի պետք է հանգիստ երաշտություն լինի, որ ինքը խելոք պարկի ու քնի այդպես։ Ուսաց ցեները հանում եղմ ասաց, հետո ապրից չէ, բայց հիմիկվանից զգացվում է բնավորություն, եթե մի բան չուզեց, եթե մի բան չի սիրում, ինքը դա ստիպողաբար չի անի։ Հասմիկ Հովանեսի Բաբախանյան ծնվել է 2019 թվականի հոկտեմբերի 13-ին։ Քաշը 4 կիլոգրամ 135 գրամ, հասակը 53 սանտիմետր։ Որի մացա, որ սպասում ենք երկրորդին, աշխարհով մեկ եղա, բայց մի փոքր էգոիստություն էի անում եւ ուզում էի, որ երկրորդ երեխաս էլ լինի տղա, աղջիկ երեխայա ոնց կլինի, բան մեծացնել եմ քիչ ուրիշ շատ դաստիարակել, բան դու կարծիքներ շրջապատում ընկերներից, ովքեր որ ունեն աղջիկ երեխաներ, ես համոզվեցի, որ աղջիկ երեխան ավելի նուրբ է, ավելի ուրիշ ձև է վերաբերվում, համոզում ես, որ ծնողի համար երկուսն են, թե տղա, թե աղջիկ սիրված են։ Թերևս բոլոր այն ծնողները, որոնք ունեն փոքրիկ բալիկ, ունեն մտավախություն, որ նորածնի ծնունդը կարող է առաջացնել փոքրիկի մոտ խանդ։ Նման իրավիճակում հայտնվեցին նաև Հովանեսը եւ իր կինը Սոնան։ Ռուսը նախապատրաստում էր լույս աշխարհ գալուն փոքրիկի, մորը հարց ու փորձանելով, մամ, քուրիկը երբ է գալու, անգամ արտահայտություններ անելով, բայց երբ ենք ճղում անում այդ երեխուն։ Դե ծնվելուց հետո մի փոքր իր համար արտառոց էր, հա, ոչ էլ պատկերացնում ինքը դա ինչ, հա, մի փոքր խանդի պահ կար իր մեջ, դե ինչպես բոլոր երեխաների մոտ է լինում, առաջնեկները միշտ մի փոքր ուրիշ ձև են տանում նորեկ փոքրիկի։ Բայց Փառք Աստծո, Ռուբենըս շատ սիրով ու ջերմությամբ էր քուրիկի հետ ու հուսով եմ, որ լավ եղբայր կլինի իր քուրիկի համար։ Հովանեսն անկեղծ խոստովանում է, որ երբ նրանք իմացան, որ երկրորդ բալիկը աղջիկ է, անունը միանգամից որոշեցին։ Անվան հարցում տարբերակներ չենք նայել, որովհետև թե անունն է գեղեցիկ, թե որպես իմ մոր անունը կրող, որոշեցինք, որ հենց այդ անունն է լինի։ Հովանեսն անկեղծ խոստովանում է, որ առաջին անգամ, երբ տեսավ Հասմիկին, նա շատ նմանեցրեց իր կնոջը, Սոնային։ Երբ նոր ծնվել էր, դե պարբերաբար որ տանում էինք պոլիկլինիկա հետևելու երեխայի առողջությանը, միշտ կարծիքներ էին հայտնում բուժքույրերը, որ այս երեխան տարիքից ավելի մեծ է երևում, կարծես 4-5 ամսական երեխա լինի։ Մի քիչ բկլիկ է, դե իրա քաշի համեմատ ինքը պետքա որ շատ ուտեր, տենց էլ կա, ուտում, քնում, շատ չի անհանգստացնում, ճիշտն ասած, թե գիշերները, թե ողջ օրվա ընթացքում, զննում է աշխարհը, շուրջը, շուրջ բոլորը, ուշադիր նայում, կլանված։ Այդ ամենին Հովանես Բաբախանյանը հավելեց, որ երկրորդ տացնվում, ինքնիքան առաջի երեխա աչքի դեպի պայն ավելի մեծանում, մեծ թվում էլի։ Հասկանում ես, որ առաջնեկը ինչ ճանապարհ անցել էլի, երկրորդին ավելի թեթև էս մոտենում, հեշտ է ավել էլի խնամքը պահելը, անգամ լոգանքը, փուճուրի, արդեն մոր համար ավելի հեշտ է էլի։ Դուբից Ռուբենի ժամանակ վախենում էր ուղղակի ինքը։ Այդ տարբերությունը միանշանակ կա, փորձառու էս էլի, որպես ծնող, որպես մեծացնող մայր, մեծացնող հայր։ Հիմա կարամ ազատ ասենք ես էլ Հասմիկին գրկեմ, թե դիրքը բռնելու ոնց պետք է բռնես, որ ասենք այդ գլխի մասը հարմար լինի, իսկ Ռուբենի ժամանակ պետք է անպայման իրանք տենց գրկեին, հարմարեցնեին ինձ, որ կանա երեխան սիրի։ Այ երրորդի ժամանակ արդեն է։ Հա Սոնան պետք չի, ես կլողացնեմ։ Եվս մեկ ամենից ամենաաստային նորածին մնաց ներկայացնել ձեր ուշադրությանը եւ ես առանց չարաշահելու համբերությունը ձեր հանձնում եմ եթերը նրան։
Մարկ Կարենի Գրիգորյան, ծնվել է 2019 թվականի փետրվարի 26-ին, քաշը 3 կիլոգրամ 150 գրամ, հասակը 51 սանտիմետր։ Որպես կանոն հայրիկները շատ անհանգ ստանում են ծնվելու օրը, բայց ես շատ հանգիստ եմ, երևի պես ներքին զգացողություն կա, որ ամեն ինչ լավ է անցնելու։ Кстати, хотел спросить, как твои дела, булочка? А, схватки через каждые 17 минут, пупсик. Мы можем поехать, когда скажешь. Клиника, որտեղ Արևիկը ծնդաբերեց, շատ մոտ է մեր տանը։ Ես դուն վերադարձա, քնեցի Արևիկին, նամակ ուղարկեցի, որ ծնվելու պես ուղարկի ինձ իմաստուր։ Այսպես էլ եղավ, Արևիկը SMS-ից արթնացա, 5 րոպե հետո արդեն Արևիկի հետ նույն սենյակում էինք, փոքրիկի հետ։ Привет. Здравствуй, сынок. Гарри. Он такой красивый. Կարենի համար թերևս մասնագիտական սովորություն է դարձել տան դիզայնով զբաղվելը։ Եվ հասկանալի է, որ փոքրիկի սենյակի ձևավորմանը Կարենը եւ իր կինը Արևիկը մոտեցան ամենայն լրջությամբ։ Հիմա երբ արդեն Մարկը իր սենյակում է գտնվում, հասկանում ենք, որ ամեն ինչ ճիշտ են կարել, ավելի քան։ Այդ շատ կարևոր է, որպեսզի երեխան շատ կոմֆորտ զգա այն միջավայրում, որտեղ մեծանում է։ Կարենն անկեղծ խոստովանում է, որ փոքրիկի հետ շատ ժամանակ անցկացնել չի կարող։ Խիտ աշխատանքային գրաֆիկի պատճառով Մարկի խնամքով ամբողջությամբ զբաղվում է կինը՝ Արևիկը։ Սակայն Կարենն ու Մարկը ունեն օրվա մեջ իրենց ժամերը, երբ երկուսով են եւ ոչ ոք այդ ընթացքում նրանց չպետք է խանգարի։ Իմ ամենասիրած ժամանակը Մարկի հետ անցկացնելու դա առավոտյան 7-ից մինչև ժամը 9-ը ընկած հատվածն է, երբ դեռ աշխատանքի չեմ գնացել, բայց արտանցած եմ լինում, սիրում եմ իրան գրկել ու այդպես քնել այդ երկու ժամը, ինքն է շատ այդպես սիրում։ Այդ ընթացքում ձերքս աբրնում մեկ-մեկ, ականջս ակաշում եւ այլն, ու շատ ջղայնանում է, երբ ես քնած եմ լինում, իսկ ինքը արթուն, ամեն ինչ անում է, որպես ինձ էլ արտանցնի ու հենց հաջողվում է իրան վերջապես դա, դու պետք է տեսնեք իր ոգևորությունը ոնց հասկում ծիծաղալ։ Իսկ ինչ բնավորության գծեր արդեն կարելի է նկատել Մարկի մոտ։ Ինչ սովորություններ ունի նա, ինչ է սիրում եւ ինչ չի սիրում։ Ես դեռևս չեմ տեսել տենց երեխա, որ կարա տենց հանգստությամբ բավականին երկար երաժշտություն լսի, եւ ոչ միայն լսի, այլ նաեւ հետը փորձի ինչ-որ նվագակցել, ծապտալ եւ այլն, այսինքն այս տարիքից արդեն ունի չափի զգացողություն, ինչը շատ հետաքրքիր է։ Սիրում է նաեւ նվագել, որովհետեւ ունի փոքրիկ իր խաղալիք ստեղնաշարը ու շատ տենց զգուշությամբ ուսումնասիրում է յուրաքանչյուր նոտան, հնչյունը, ձայնը, շատ խնամքով է վերաբերվում իր խաղալիքներին էլ արդեն այս տարիքից։ Հա, պապայն ակասացի։ Հա, չէ, ես ճարտել եմ։ Մարկը նաև այն երեխաներից է, որը ստիպում է, որ իրեն սիրեն։ Շատ է սիրում ժպտալ, այդ ինձ շատ է դուր գալիս, որովհետև նույնիսկ այն դեպքում, երբ նույնիսկ այն ատամները ցավում է աճելու ժամանակ, երբ նայում եմ դեպքին, ինքը մի ժպտում, նաև շատ է սիրում ջուր, առաջ անգամ այցելեցինք փոքրիկների համար լողավազան ու շատ ոգևորությամբ ընդունեց այդ փաստը։ Ես ենթադրում եմ, որովհետև համաստեղությամբ էլ զուգա, միգուցե դա էլ կապ ունի։ Այդ ամենին Կարեն Գրիգորյանը հավելեց. Ինքը շատ բգլիկ է, այս տարիքում շատ լավ է, որ այդպես է, նույնիսկ այդպես պահանջում ավ, եթե մի տենց մի 2-3 րոպե ուշանում է իր կերակուրը, ինքը տենց մեծ աղմուկ է վարձացնում, նամանվան շատ է ներվայանում, երբ մենք ենք սնվում, իսկ իրան չեն կերակրում։ Այդ պահին ինքը ունի իր աթոռիկը ու լիիրավ անդամ որպես ընտանիքի մեր հետ միասին այսպես ճաշում է ու շատ է սիրում այդ ճաշելու ժամանակ այսպես խնձոր կրծոտել ու վերջմել նետել, որովհետև արդեն ավարտել է ու կարիք չկա այլ խաղալ խնձորի հետ։ Եկել է պահովը նախորակի, որի շրջանակներում մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտնի մարդու, ոչ հայտնի լուսանկարն են ներկայացնում նրանց ուշադրությանի։ Դեպ նաև դուք սիրելի հեռուստադիտողներ ունեք հնարավորություն մասնակցել մեր այս խորագրին ուղարկելով հայտնի մարդկանց ոչ հայտնի լուսանկարները մեր Facebook-յան պաշտոնական էջին, որն է ամենից ամենասխային շքերթ։ Նույնիսկ ամենահետաքրքիրները ես բնականաբար կներկայացնեմ եթերում։ Եվ այսպես, այսօրվա մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտնի մարդն է, ով է նախորագրի այսօրվա հերոսը։ Հիմա կա ինքը։ На кого-то похожим, просто я не могу помнить. Он на себя похож. Ну, да. Галкин? А, Галкин. Галкин, да. Че?
Ահա այսպեսին էր մեր այսօրվա շոքերտը լի հետաքրքիր ու բովանդակալից բացահայտումներով։ Եվ այդ ամենին ցանկանում եմ ամենից ամենայի ամբողջ ստեղծագործական թիմի անունից շնորհավորել մեր հայկական շոու բիզնեսի այն բոլոր ներկայացուցիչներին, որոնց ընտանիքներում 2019 թվականին ծնվեցին նորածիններ։ Ցանկանում եմ, որպեսզի բոլոր բալիկները լինեն առողջ, անհոգ և մեծանան ներդաշնակության և սիրո մեջ։ Իսկ ինձ մնում է միայն ասել, որ հաջորդ շաբաթը մեզ սպասում է շատ հետաքրքիր մի անվանակարգ, այնպես որ ակտիվ հետևում ենք անոնսներին, բացահայտում անվանակարգը, շփերթը և իհարկե սրտաթրոփ սպասում մեր հաջորդ եթերին։ Իսկ մենք կանդիպենք արդեն հաջորդ կիրակի ամենից ամենաժամանցային եթերում։ Հաջողություն։